Հայ գանքներս, հարգելի հայ ժողովուրդ, ընթարացելով հարյուրավոր առանց չափազանցնելու հարյուրավոր օգտատերերի, այսպես ասած հերոսադիտողների խտրանքին, ես որոշեցի արձագանքել Հայաստանի Հանրապետության էքս ոստիկանապետ ընկեր Վովայի երեկվա տված ելույթին։ Ցավոք սրտի իմ տպավորությունն է, որ ես ինքն վրայեմ վերցրել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի մամլո խոսնակի կամ առասարակ ինքնալ կուսակցության դեպուտատների բոլորի ֆունկցիոնալ պարտականություններ եւ արձագանքում եմ նմանատիպ երևույթներին։ Ուրեմն ես սա կլինի ինքն կյանքի մեջ առաջի ու վերջի անգամը, որովհետեւ ես ապրելով երկար երձիկ 40 տարի երբևիցե չեմ մտել մարդու անձնական կյանք։ Դա ինձ երբեք թույլ չեմ տվել։ Այսօր ես դանելու եմ բացառություն, որովհետև իմ դիմացինը մի անձնավորություն է, որը որ իրեն վեդեի մինիստր եղած պաշտավարման ողջ ընթացքում 6 տարի քիթը խոթել է ուրիշի անձնական կյանք։ Սկսած Հովիկ Աբրահամյան, Արփինե, Գայիկ Ծառուկյան, հասարակ մահկանացուն իր աշխատակիցներ բոլորի, ընդհուպ մինչև անկողին, օգտագործելով 7-րդ վարչության ողջ ռազմական, այսպես ասած, տեխնիկան, սրա նրա սեռական օրգանները դիտելու եւ ուսումնասիրելու համար։ Այսօր այդ մարդը միտին կանամ, ասում է, մտնում եք իմ անձնական կյանք, իմ ընտանիք։ Ընկեր Վովա, բա որ դու մտնում ես ուրիշի անձնական կյանք, դա լավ է։ Իհարկե ոչ։ Եվ այսպես սկսեմ այն հայտարարությունից, որ նա ասում էր, թե բոլոր ոստիկանապետերը, մինիստրները եղել են կաշկանդված։ Իհարկե, իհարկե եղել են կաշկանդված, որովհետև ոչ Օսիպյանը, ոչ Արմանը, ոչ ներկայիս ոստիկանապետը իր ազգ ու տակը ցեղը չի բերել մցրել MVD-ը։ Իրանցից ոչ մեկի կինը չի դարել ոստիկանության գնդապետ և գետ մեկ օր չի գնացել աշխատանքի։ Նրանց աղջիկները, հա, փեսաները չեն շահի տենդերներ, կոպեսու նման, կամ քո աղջկան մա չեն դարել ոստիկանության փող գնդապետ։ Նրանք բոլորը, այո, եղել են կաշկանդված, մարդիկ ծառայել են իրանց երկրին։ Ի տարբերություն քեզ։ Նա հայտարարում ասում է, Աշատ ներողություն, եւ ամենակարևորը, ոստիկանական միջոցները չէ, ոստիկանության բյուջեն չի օգտագործվել սեփական աղջկա PR-ը ապահովելու համար, այն Անգելինա Գասպանետ, Եղչուհի, հաղորդավարուհի, կոմեդիտուհի, բայսոյդ Եղչուհի հաղորդավարուհի ուր է, 2.5 տարի այդ աղջիկը չեր եւում։ Դու բնայում ես աղջիկը երկմեն բանակի մասին, դու եկար MVD աղջիկը երկես մետրի մասին, հիմա դարել ես գործազուրկ, բայց չգիտես խի չի երկու գործազուրկների մասին։ Բա դա այդ ոչ հասկանակ, բա մի հատ օրենի բեմելի։ Այդքան տասնամյակներ ծառայած ոստիկաններ կան, որոնք մեդալի երես չեն տեսել քո իշխանավարման իշխանության ժամանակ, ասես ասած։ Բայց Ավո Բարսեղյան, չգիտեմ այնտեղ Միրան Ծառուկյան, աղջիկը այդ երկու բար կամ մատուրի փչակի միջից աղջիկա ծնունդը շնորհավորելու համար էլ մեդալ, էլ անձնական օգտագործման զենք, էլ չգիտեմ ես ու ինչեր նրան բնապարկեվատրելով։ Աղջիկը պրոդյուսերին տուն նվեր տվիզ 6-որ աշխատող։ Բայց իհարկե նրանք աշխատված էին, իսկ դու ոչ։ Դու ինչ ուզում անում ես, որտեղ MVD-ն դարել քոհոր ցեփականությունը։ Դու խոսում ես ընտանիքից, ընտանեկան արժեքներից։ Ասում ես LGBT ագալաճկներ եւ այլն։ Այ Վովա, եթե կան LGBT-ներ, դու նաեւ հոգով LGBT ես։ Եվ նաեւ ֆիզիկապես միջալուց։ Որովհետեւ ոչ մի LGBT մարդ կամ անձ չի գնա գլուխը չի կողի կնգա յուբկի տակը։ Նա միշտ բարձր կպայի առաջին իր սեփական մորը։ Բայց դու անգամ քո կարողությունները գրանցել ես հեղուշի քո զոհքանչի վրեն։ Իսկ ով ա եղել հեղուշը եւ ով ա եղել Սուսանկեն, մեղայա Սու ակամայից հիշեցի Women's Club-ի հայտնի բեմականացված ներկայացումը մամնավաճառի մահը, Սուսանկան դերել կար։ Դրա մասին գիտի ողջ Շմիածինը։ Ես պետք է խոսեմ դրա մասին։ Բայց դու քո բոլոր զավոդներ ունես, ված չգիտեմ, եւ այլն տարե գրանցել ես զոհքանչիդ անունի վրա։ Բազմաթիվ անգամներ ա եղել, բազմաթիվ անգամներ, երբ որ ես պատահական պրոսպեկտով անցնելուց տեսել եմ դիկին աժեքին ճկրտալ են սունկեկը ձեռը ուրած այդուցված ոտքերով, քայլում ա դեպի տուն, Լեոյի փողոց, մեքենա կանգնացել եմ, իջել եմ, վեշերը բերցել եմ, տալ եմ հացել եմ իջել տուն։ Իսկ Սուսանկեն Թումանյան փողոցի 50 մետր իջնելու համար 100.02 ոստիկանության պետհամաշավտուն էր գալի տանը, որպեսզի հետույքը չսարի Սուսանի։ Բայարքե, դու իսկական տղամարդ ես, տղամարդ, որի տուն անգամ չի կարող մտնել սեփական մայրը։ Ասենք առաջ, որ ասում ես, թե ոստիկանությունը երբեք չի եղել քաղաքական իշխանության ձեռքը գործիկ,
այսօր գործիք է։ Այդ քո փեսեն ո՞ս դարավ դեպուտա, թաղապետ, հենա թիշի։ Այդ հանրապետականով չէր։ Այդ դու չէիր բոլոր ընդիմադիր գործիչների խոսակցությունները լսում ու դեմ տալիս Սերժին։ Դու չէիր արևանգում ընդիմադիր քաղաքական գործիչներին խոշտանգում եւ այլն, հա՞։ Բայց ժամանակ ոստիկանությունը ի՞նչ էր, քաղաքական գործիք չէր հանրապետականի ձեռքում։ Թե մոռացար։ Բայց ու՞ն թե կոպես են դառնա դեպուտատ, աշակի փես է թո դառնա քաղաքապետ, բախի չի դառնում։ Ու՞ միջոցով, մեն ոստիկանության։ Իհարկե, իհարկե։ Էտ ամենը դու էտ ամենի շուտ սոբան մոռացակ, ուստի։ Այս ու եւ այդ։ Ինչ որ մի հայտարարություն անելուց առաջ քո անձնական տարածք, չգիտեմ, ոստիկանություն երբեք չի եղել, մի հատ հիշի ինքդ քեզ։ Հիշի ինչեր ես արել ոստիկանության գլխին։ Հիշի, որովհետեւ ինչեր արել քո աշակայով, որովհետեւ նախկիները չունեին աշակ։ Նախկիները գայի պաշտոնստանը չէին վերածել աճուրտ վաճառքի։ Հասկանում ես։ Նախկիներով դա չի եղել։ Ոչ Օսիպյանի օրոք, ոչ էլ Մեկելի օրոք, ոչ էլ Մեկելի օրոք։ Իսկ դու ոստիկանությունը շինել էր բիզնես, հիմա ես ասում ես ապագան եմ։ Դու դու ինչ ապագա, դու ուսկի արցալ ենթակա ոչնչություն ես։ Այդ տականք, հիմա դու դարել ես ապագա, այդ թմրամոլի միջալոց։ Հուշում եմ հատուկ ծառայություններին, հանկարծ եթե ինքը ոչ մի հատ այդ մարդու աուրա տարեք ենթարկեք լաբորատոր հետաքնության։ Արգենտինական, բրազիլական ոչ մի նարկո բարոնի այլամեջ այդքան կոկայինի քանակություն չի, ինչ որ այդ ոչնչության այսքանը։